Հարիկ ջան, մենք դժբախտ ժողովուրդ ենք, դժբախտ կին ենք, մինչև Նարեկիս կթա, միայն աստված գիտի, թե ինչ վեր ապրեցի, պոստերին մոտ չեն թողնում, ոտկերին ընկախ ընթրեցի, ասացի, որ որդուս դիակն եմ ուզում վերցնել, ասացի, որ գիտեմ, նա զոհվել է, ինձ ասացին, վերջապես Նարեկիս տվին ինձ, էն էլ մի պայմանով, որ ոչ մեկին չասեմ, թաղում չկազմակերպեմ, ահա սենց որդուս տուն բերեցի, ու չեն թողնում արժանի կերպով հրաժեշտ տանք, բա ուր աստվածը, հաստավիզները վախենում են կորցնել իրենց պագոնները, իսկ մենք կորցնում ենք մեր որդիներին։